Գազ։ Պարոն վարչապետ, Վաղանից Ոսկեփար տեղամասում Պետակասամանի խախտում փակման նախանշանն չի հայտնաբերվել։ Դեպքեր պատահել դեպի չունեցել։ Գոգատի պետ գնդապետ ցարքը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն պարոն վարչապետ։ Շնորհակալություն եմ հայտնում ծառայության։ Ազատ։ Այսինքն զրույց պետք է ուղղի կարծա։ Դե նույն նախագծերով Սյունիքում ոչ կարծիքը նոր ուղի կարծա։ Իսկ քանի հատ ուղի կարծա ենք այստեղ ամսում։ Նախտական 3 հատ պետք է, քանի որ կտրտված է տեղամասը, 3 հատ դրանց ոչ կարծա։